Բանագիտական դրանցողները թաքցվում են հրապարակվելու փոխարեն։ Այդ դավադրությունը լրելյային վրա է հասած հաշվի առնելու ծախսերն ու հասկացությունները, առանց հրապարակելու գաղտնիքները։ Այդ իսկ պատճառով դինատետ Ես բոզի տղա դոդերը չեն իմանում, արա, ընգեն են խերքները տվել են արյուզ մարյուզ, նայք լեկտիվության աստիճանը, են հելեոնի, որը հակնում մերնում եք պողոսները, բա դու գյոտ չեք, ինչ եք, են սատանի ահրուն մարյուններով Մեզ և մեր հաջորդ ծերունդներին առաջարկել նոր աշխարակարգը։ Նոր աշխարակարգ, մամանք։ Մենք համակված ենք վստահությամբ, որովհետև ազատությունը մարդկության հստակամություն է, սովը մութ վայրերում, ամբող փողային միջազգային բանկ հասնել հաջողության նոր աշխարհակարգի ստեղծման, որպես եզրակացություն ասեմ, որ նոր աշխարհակարգն է, դա նոր աշխարհակարգն է։ Հեսա զուգարանները նայեք, արա, աղջկա տղու են մեջտեղն էլ բանա, համ աղջկա, համ տղա, կարը, երկագնդի փրկության համար, դա երեք զուգարանն է, կանանց տղամարդը է, Հեսա ծույցատա։ Նոր աշխարակարգ։ Հեսա ծույցատա։ Հեսա ինչ գիտնականը։ Կոմբակ ամսագրի գլխավոր խմբագիր։ Կոմբակ ամսագրի խմբագիր։